Պատմական Հայաստանի յուրաքանչյուր տարածաշրջան ազգագրական գոտի ունեցել է ավանդական հարսանեկան ծեսի իր ձևը, տեսակն ու նկարագիրը։ Իրական ավանդական հարսանեկան ծեսի տեղեկություններ եւ նկարագրություններ մեզ հասել են Տարոն աշխարհից, Վասպուրականից, Չմշկածակից, Կարինից եւ այլ շրջաններից։ Տարիների ընթացքում բանահավաքները դրանք գրառել եւ փոխանցել են սերնդեսերունդ։ Հնում հարսանիքները նշվում էին հիմնականում գարնանը եւ աշնանը, սկսած նավասարդից մինչեւ հիմնականում բարեկենդան։ Սա մեծ մասամբ կապված էր գյուղատնտեսական տարվա սկզբի եւ ավարտի հետ։ Սկսում էին բերքահավաքն ավարտելուց հետո եւ ավարտում, երբ արդեն վերջացել էր մթերքը։ Իսկ հարսանիքի գլխավոր հերոսն ու հերոսուհին, գլխավոր դերակատարները անշուշտ հարսնուփեսան էին, թագավորն ու թագուհին։ Ավանդական գոնե մեր ունեցած տեղեկությունների համաձայն, որը շնորհիվ մեր ազգագրագետների, երաժշտագետների, բանահավաքների եկել հասել է մեզ հնարավորինս ամփոփող տեսքով, դա խոսում ենք 19-րդ դարի վերջի եւ 20-րդ դարի սկզբի տասնամյակների մասին։ Այսպես ենք ձևակերպում ավանդական ծես, որովհետեւ մեծ առումով 17, 18-րդ եւ 19-րդ դարերում ծեսը առհասարակ ոչ միայն հարսանիքը մեծ փոփոխությունների չի ենթարկվել եւ 20-րդ դարի կեսերից է արդեն 30-ական, 40-ական թվականներից կամանց տեխնոլոգիաների զարգացման հետ զուգահեռ, գյուղի քայքայման հետ զուգահեռ առհասարակ ծեսը վերաիմաստավորվել է։ Թագավորի մեր դուսարի, տեսք է ինչ է ինքը բերի, թագավորի մեր դուսարի, տեսք է ինչ է ինքը բերի, Eloră mavo inkberi, hamor munzo inkberi, Eloră mavo inkberi, hamor munzo inkberi։ Ավանդական հայկական հարսանիքն իսկապես եղել է մեծ թատերականացված երաժշտական ներկայացում, որտեղ յուրաքանչյուր մարդ, յուրաքանչյուր անհատ ունեցել է իր դերակատարումը բառի բուն իմաստով։ Ամբողջ գյուղը գիտեր, համայնքը գիտեր, որ այս ինչ ամսի, այս ինչ օրը, ասենք Բարխոյի լաճի հարսանիքը պետք է լինի։ Ու յուրաքանչյուրն արդեն գիտեր, ով էր հրավիրված լինելու, ով չէր հրավիրված լինելու։ Բայց կարծես թե այդ գեղեցիկ կողմը, չասեմ ձևական կողմը պահպանելու համար, փեսան մի հատ նախշուն խուրջին գցեր ուսին, կարմիր խնձորները մեջը, տուն ման կգար ու խնձոր տալով կասեր։ Բարով կյակ մի տուն, այդ օր իմ խարսնիսն է, այսենց։ Հարսանեկան կանչ էր, էլի սա։ Չափազանց հետաքրքիր է, որ հարսանեկան արարողության ժամանակ, երբ որ Փեսայի թափորը հասնում էր հարսնացուի տամբակ, այդ ժամանակ տեղեր ունենում բերդապար կոչվող հետաքրքիր պարը։ Այստեղ հարսնացուի կողմի բարեկամները ամուրջ բռնելաձևով թիկունքի հետևից կատարում էին այս հետաքրքիր բերդապարը, որտեղ նրանք պետք է այնպես պահեին բերդապարը, որպեսզի Փեսայի կողմի եկող բարեկամները չկարողանային այն քանդել։ Բայց վերջի երկար տևողության պատճառով այնպես էր ստացվում, որ Փեսայի բարեկամները կարողանում էին քանդել բերդը եւ այն դառնում էր միասնական, այսինքն երկկողմանի մեծ բերդապար, շուրջպար։ Սա նույն տարբերակն է, ինչպես վերվերի երկու քայլ դեպի աջ, մեկ քայլ դեպի ձախ, այդ կատարվող տարբերակով էր այն կատարվում։ Պարզապես արարողության սկզբունքն էր յուրահատուկ։ Իհարկե սա նոյեմբերյանի տարածաշրջանում գրանցված պար է եւ բնորոշել ամբողջ Հայաստանին դա այդքան էլ ճիշտ չի լինի։ Գրեթե բոլոր գյուղերն ունեն հատուկ հանդիսությունների սրահներ։ Դրանք երկար, երբեմն անշուք շենքեր են, որ որոշ շրջաններում կոչվում են հարսնետներ։ Այնտեղ իրականացվում են բոլոր տեսակի մեծ խնջույքները, բոլոր տեսակի մեծ ճաշկերույթները, թե ուրախության եւ թե տխրության։ Խոհանոցն ու սեղանի սպասավորելը կատարվում է հատուկ արարողակարգով։ Բոլոր հարևան ազգականների տներից մի աղջիկ կին գնում են օգնելու։ Դրանց ասում են ձերք ծնվոր։ Շատ հաճախ հարսանքատերը ինքը չգիտի, չի հասցնում մասնակցել այդ խոհանոցային խառը արարողությանը, որովհետև այդ հարևան ու ազգական կանայք բոլորը չգրված օրենքով իրենց անելիքը գիտեն։
ուտելիքը պատրաստում են տղամարդիկ։ Մեծ պղինձներով ուտելիքը, խաշլաման կամ այն մնացած տեսակի ուտելիքները պատրաստում են տղամարդիկ։ Սա էլ հետաքրքիր արարողություն է, հետաքրքիր հիշողություն է, սովորություն է, կարող ենք ասել ավանդույթ է, որ մինչ օրս պահպանված է որոշ շրջաններում։ Հայկական հարսանեկան ծեսը մի մեծ արարողակարգ էր, որն ուղեկցվում էր երգով, պարով, երաժշտությամբ։ Աղջիկները հավաքվում էին թագուհու, տղաները թագվորի շուրջ։ Հայկական ավանդական հարսանիքում սովորաբար ամբողջ խնջույքը եւ ուրախությունը վերաբերում էր առաջին հերթին տղայի ընտանիքին։ Այդ իրենք էին, որ տղա էին ամուսնացնում, հարս էին բերում եւ իրենց համար դա շատ մեծ գործողություն էր։ Կարելի է նույնիսկ ասել, որ աղջկա ընտանիքի համար դա նույնիսկ տխուր էր ինչ-որտեղ, որովհետև իրենց ընտանիքից մի հոգի պակասում էր եւ գնում էր։ Եվ երբ աղջիկը դուրս էր գալիս հորական տնից, հատկապես եթե հեռու տեղ էր գնալու, իր հետ մի քանի հոգի էին ընդամենը գնում։ Սովորաբար գնում էր իր փոքր եղբայրը, հարսնակույրը, կարող էին 1-2 ընտանիքի անդամներ եւս մասնակցեին, հատկապես եթե դրանք մեծ հեղինակություններ էին եւ հատկապես եթե ենթադրենք այդ հարսանիքի երկու կողմներ միևնույն գյուղի ներկայացուցիչներ են եւ դա բնական էր, որ այդ գյուղի այս հեղինակավոր մարդիկ պետք է մասնակցեն այս հարսանիքին։ Ժողովուրդ ջան, բոլորի աշխլուսեղնի կացինք հաղթանակով, եկանք հաղթանակով, թագավորի թագու պսակներ շնորհավոր եղնի։ Մնացած բոլոր դեպքերում աղջկա կողմից ժողովուրդը ըստ էության առաջին այդ խնջույքին չէր մասնակցում։ Այլ հարց է, որ հարսանիքից հետո արդեն հետհարսանեկան արարողությունների մեջ կար խնամականջ այսպիսի հասկացություն, երբ որ խնամիներով հավաքվում էին եւ միմյանց շնորհավորում էին նոր ընտանիքի հետ կապված։ Դա բոլորովին չի նշանակում, որ տղայի կողմը հարսի կողմի հետ, այսինքն խնամիները իրար մեջ լավ հարաբերությունների մեջ չէին։ Ի վերջո նորից իրար հրավիրելու էին, այնտեղ գլուխ լվանալ կար, այնտեղ կար հարսի ծաղկազարդին դարձ գնալ հորտուն եւ այլն, հա, այս բոլոր արարողությունները արդեն խնամիական հարաբերությունները ձևավորելու համար էին, բայց հարսանեկան խնջույքին մասնակցում էր շատ քիչ մարդ հարսի կողմից, հիմնականում դա տղայի կողմի տոնն էր։ Մեր թագավորները հաջոց խաչում աչ խաչավները գարեմի Թագավորը որպես տեր ամեն ինչը պետք է կարողանար ունենար աշխատանքի միջոցով, չգիտեմ, մտքի միջոցով այդ կարողությունը ինքը պետք է բերեր, իսկ թագուհին ինքը կարողանար տնտեսել։ Վարը ծաղկեցավ, անետարամ ծաղիկ, մեր թագուհին է։ Ըստ ավանդույթի, ըստ մեր նախնիների մտածողության, աղջիկը պետք է ունենա խոհեմություն, որպեսզի մշտապես իրենից լույս արձակի, լույս եւ սեր։ Դա է աղջկա հիմնական դերը եւ նշանակությունը հայկական օջախում։ Որքան իմաստությունը, խոհեմությունը շատ է, աղջկա մեջ բնականաբար, այնքան ամուր է ընտանիքը։ Բոլոր հեքիաթները, որ կապվում են աղջկա հետ, հենց այդ ուղին են անցնում։ Դու պիտի արժանանաս այդ թագու պսակին։ Դա միսիա է, դա այլ ֆունկցիա է, դա վերածնունդ է։ Իրականում հարսանիքի օրը այն աղջնակի ճանապարհը վերջանում է, որտեղ ինքը արդեն իր ժամանակի մեջ ստացավ այն իմաստությունը, ու ինքը պատրաստ է լինել թագուհի արքայության թագուհի։ Բոլոր խորհրդանիշները իր կյանքում որ ինքը հանդիպում է, հենց այս աղջնակի, կույս աղջնակի ճանապարհն է դեպի մայրություն, դեպի այդ բեղմնավորումը, մայր դառնալը։ Սկսած բաժակից, տեսեք, խնոցուց, որտեղից ծնվում է կարագը, թոնդիրը եւ ընդհանրապես ամեն ինչին, որ կպնում է հարսը, աղջիկը, բոլորը կապվում են պտղաբերության, մայրության հետ։ Chima
Սեբաստահայերի մոտ ընդունված էր պարտադիր երեկոյան, երբ որ հինա շաղախվում էր, հինա պարեցնող կինը պարտադիր սկուտեղի վրա պետք է վառվեր 7 մոմ, խորհրդանշական, խորհրդաբանական 7 մոմը եւ մեջտեղում պետք է լիներ հինա շաղախած եւ նա այնպիսի հմտությամբ եւ այնպիսի վարպետությամբ պետք է պարեր, որպիսի մոմերը չհանգեին։ Եթե մոմերը հանգեին, դա նշանակում էր, որ զույգը բախտավոր եւ երջանիկ չի լինի։ Այդ իսկ պատճառով անպայմանորեն ընտրվում էր շատ հմուտ եւ վարպետ պարող կնոջ։ Շատախի շրջանում տեղեր ունենում իլիկներով պարը, ուրբաթ ուշ երեկոյան, երբ տեղեր ունենում աղջիկների հավաքը, նրանք տարբեր գունավոր լենտերով, ինչպես նաև թելերով, բացի սև եւ կապույտ թելերից, գործում էին հարսնացուի եւ փեսացուի համար թելեր, կոզբանդներ, այսպես կոչվող, որոնք պետք է փակցվեին եւ հարսնացուի եւ փեսացուի ուսերին։ Այս արարողությունը տեղեր ունենում երգի եւ պարի ընթացքում։ Սա բնորոշ է միայն Շատախի տարածաշրջանին, չի տարածվում ինչպես տարոն աշխարհին, այնպես էլ Արևելյան Հայաստանում։ Հարսի հրաժեշտը մոր հետ լինում էր հայրական տանը։ Նրա գերդաստանը համարվում էր սգավոր, քանի որ հարսն այդ օրը որպես աղջիկ մահանում էր հայրական օջախում, որպիսի արդեն որպես կին վերածնվեր նոր ընտանիքում, Փեսայի տանը։ Հետևաբար հարսի գերդաստանը Փեսայի խնջույքին չէր մասնակցում։ Նրանք պետք է իրենց պահեին սգավորի պես։ Որտեղից է սկիզբ առել այս ավանդույթը։ Երբ տանը տղա երեխա էր ծնվում, հատուկ քեֆ էր արվում, ուրախություն էր դա, հատուկ արարողություն էր, որովհետև գերդաստանի ծուխը շարունակող է ծնվել, որովհետև տղան նաև հորը թիկունք էր, տղան նաև տղա երեխան նաև աշխատուժ էր։ Իսկ աղջիկը գնացող էր, թևավոր հավք էր, նա ուրիշի տան ղսմատն էր, ուրիշի տան դովլատն էր։ Դրա համար հենց տղա երեխան ծնվում էր, այսինքն տղա երեխային այն մանկախաղացները ասելու ժամանակ, խաղացնելիս, երգել պարեցնելիս, տատա ասում էր տղա, ոսկե ջղա, արքուճաներ գնա խաղա, ալուր մաղեմ, գամքե պահեմ։ Իսկ խեղճ աղջիկ երեխան, որ ծնվում էր, երիկչի նվերները սակավ էին լինում, հաշվի չէին առնում, այդ օրը այդ տանը սուք էր, որովհետև աղջիկ է ծնվել։ Ասում է լաճի մոր, այսինքն տղայի մորը լավ կերակրեք, խավից տվեք, չգիտեմ ձվածեղ տվեք, լավ նվեր տվեք, որովհետև լաճի պիրի, տղա է բերել, իսկ աղջիկա մորը չէ, ծաղրուծանակի կարելի էր ենթարկել, որովհետև աղջիկ է բերածը։ Այդ աղջիկը մարդահաշիվ չէր։ Ասում էր աղջիկ, քարե քրճիկ, արք ու խրցիկ, ալուր մաղեմ, գամքես թաղեմ։ Ու խեղճ աղջկա ճակատագիրը հենց ծնված օրվանից որոշված էր, հենց այդպես դառը որոշված էր ու այդպես սգավորի պես էլ ալով ու լալով ճանապարհում էին, որ արտահայտված է բոլոր տեսակի հարսանեկան երգերի մեջ, աղջիկ մալ կտանեն, ալով ու լալով։ Տղամարդու պաշտամունքը վանեցիների մոտ հասնում էր մինչև Աստծո ոտքերի տակ։ Տան տղամարդը տան Աստվածն էր, տան ամեն ինչն էր։ Տղամարդու պաշտամունքը։ Եվ ասում էին, տան տղամարդը պիտի ուտի պինդ ճաշի տակ, ջրիկ ճաշի երեսը, որովհետև ջրիկ ճաշի երեսի յուղն էր հավաքում, իսկ պինդ ճաշի տակ փլավի տակ էլի յուղն էր հավաքում։ Սա այն ազիզ թիքան էր, ազիզ պատառն էր, որ պիտի տղամարդն ուտեր։ Առաջի ափսեն պիտի դրվեր տան տղամարդու առաջ։ Ժողովրդի մեջ կա նաև այդպիսի հասկացություն, կարգվել, որը հենց գալիս է այդ կարգ կատարելու երևույթից, այսինքն հարսանիքի հատուկ պսակի կարգ, որ կատարվում էր եկեղեցում, բայց նախ եւ առաջ պետք է փեսացուն, ինչպես ասացի, դառնար թագավոր, հարսնացուն պետք է դառնար թագուհի, եւ դրա համար նրանց ձեռքերն էին դրվում հինա, նրանք հագնում էին որոշակի հագուստներ եւ նստում էին որոշակի գահերի վրա։
Փեսացուի արարողությունը թակվորագովքերով էր ուղեկցվում եւ փաստորեն կար մի հատուկ ծառ նույնիսկ, որ զարդարում էին նախորդ օրը, երբեմն դա անում էր քավորը, երբեմն դա արում էր ազապների, այսինքն ամուրիների գլխավորը, որին կոչում էին ազապբաշի կամ մի քանի տարբեր անվանումներ ինքը կարող էր ունենալ տարբեր շրջաններում։ Այս երիտասարդը կամ քավորը պատրաստում էին փայտի վրա ինչ որ գեղեցիկ խաչաձև շինվածք, որը զարդարվում էր գույնզգույն թելերով, զարդարվում էր մրգերով եւ այլ խորհրդանշական առարկաներ կարող էին լինել դրա վրա, մասնավորապես օրինակ ներկա ձվեր։ Ծառը ավանդական հարսանիքում խորհրդանշում էր ընտանիք, հիմնականում թագվորին։ Ծառը, նաև ուրց կոչվող պաշտամունքային բույսը, խորհրդանշում էին Փեսայի արական ուժը։ Այն մինչև բուն հարսանիքը զարդարվում էր մրգերով, չիրուչամիջով, հատուկ երգերով։ Եվ այդ ծառը պետք է գովերգվեր, այդ ծառը բերվում էր մի տեղ, որտեղ որ Փեսային պետք է նոր հագուստ հագցնեին, իսկ այդ նոր հագուստի մի մասը, մասնավորապես սպիտակեղենը կարող էր ուղարկված լինել հարսի կողմից, եւ այդ հագուստը, երբ որ բերվում էր եւ նրան պետք է կարգեին թագավոր, նրա համար հատուկ նույնիսկ մասնավորապես շիրակում պատրաստում էին գահ, այդ գահը նույնպես զարդարում էին եւ այն կարող էր կոչվել այգի նաեւ, զարդարում էին մրգերով եւ գեղեցիկ ճյուղերով կարող էին զարդարել։ Այդտեղ նստոտում էին շրջանակաձև ավակները եւ լավ երգողները, երբեմն նույնիսկ մասնագետ աշուղները, եւ բերվում էր ծառը։ Տարբեր շրջաններում մի փոքր տարբեր էր, օրինակ Ալաշկերտում պարելով էին բերում այդ ծառը եւ ամբողջ արարողությունը ոչ միայն երգվում էր, այլև պարվում էր, բայց այլ վայրերում կարող էին ուղակի շրջանակաձև նստել եւ իրար փոխանցելով այդ ծառը յուրաքանչյուրը իբրև թե ինչ որ մի օրհնություն էր ասում ապագա այդ տղամարդուն, որը որ ամուսնանում էր այդ պահին եւ միաժամանակ նրան մեծարում էին իբրև արքայի եւ դրա համար էլ դրանք կոչվում էին թագվորագովքեր։ Շատ հետաքրքիր երգեր են պահպանվել Կոմիտասի գրառումներում, գալիս են ովքեր ծառը զարդարել են, սա միջալոց կատակային տեսարան է։ Ուրեմն ամենասկզբից այնպիսի վարձատրություն են բարձր պահանջում, մի հատ ամբողջ խորովածուլ, միտիկ գինի, ծառ գովողինն է, հետո տեսնում են չես, խնամիները այդքան բարձատրություն չեն կարող տալ, գնալով ուրեմն նվազում է Քիչ այո, գնում է, վերջում մնում է մեկ գարի հաց, մի ճնճղուկ ծարգովողին է, ես էլ է կատակային տեսարաններ են, էլի։ Այս բավականին մեծ եւ ծանր կոնստրուկցիան հարկ էր պահպանել մինչև հարսանիքի ավարտը, քանի որ այն կարելի էր քանդել միայն թագավորի եւ թագուհու առագաստի գիշերը։ Եվ պահպանելու, տեղափոխելու սուրբ պարտականությունը վստահվում էր միայն ֆիզիկապես ուժեղ ազապին, թագավոր Փեսայի զինակրին։ Հարսի գյուղի բնակվող երիտասարդները այնպես մի ուրախ լինեին, որ այդ հարսին գալիս են տանելու եւ եղել են ընդհարումներ, երբեմն եղել են այնպիսի ուժգնությամբ, որ ստիպված են եղել գյուղի մեծերը խառնվեն եւ որպիսի ծառը անվտանգ լիներ, իսկ ծառը անպայման պիտի անվտանգ լիներ, այլապես միսիան տապալված էր։ Ամենապինդ տղան էր ծառը պահում, տանում էին, դնում էին ամենաբարձր կտուրին։ Հարսին եւս հագցնում էին բոլորովին նոր զգեստներ, որոնք սովորաբար բերվում էին Փեսայի տնից։ Այդ արարողությունը տեղի էր ունենում նախորդ գիշերը, երբ Փեսայի ազգականները պետք է գային եւ նորահարսին տանեին պսակի արարողությանը մասնակցելու։ Պարտադիր տեղի ունեցել նախնական աղջիկ ստուգելու արարողությունը։ Աղջկան պարտադիր պետք է ստուգեին բաղնիքում կամ ինչ որ հարազատների տանը, անպայման իմանալու համար նրա բարեվարքությունը, նրա ֆիզիկական տվյալները։ Աղջիկը երգում էր, հարսնացու ընտրված աղջիկը, չեմ կռնա խաղամ, իսկ հավաքված կանանց խումբը պատասխանում էր, ինչի ծանրության են չես կարող ապարել։ Նա ասում էր, մազերից ծանրությունն չեմ կարող բարել, ասում էին մազերդ հանիր, դիր պատուհան, ել բարիր։
Այսպես աղջկան ընդհուպ մինչև վերջին հագուստը մերկացնում են եւ կանայք ստուգում են եւ պարեցնել են տալիս։ Եթե կանայք գտնում են, որ աղջիկը համապատասխանում է ամբողջությամբ ամուսնանալուն, տվյալ փեսացուին համապատասխան է, դրական պատասխան էին ուղարկում փեսացուի ընտանիքին։ Հավաքվում էին աղջիկներ, շատ անգամ դա կոչվում էր ծաղկոց տուն եւ երգելով երգեր հյուսում էին նրա մազերը եւ եթե մենք հիշենք նաեւ ակնա գեղեցիկ երգերը այնտեղ կան այսպիսի տողեր, որ անմեղ մազերես քակեցին, մեղավոր մազերես հյուսեցին, այսինքն հիմա ինքը այլևս անմեղ աղջիկ չէ եւ շուտով պետք է դառնա կին եւ նրան նույնպես կարգում են թագուհի։ Բայց աղջիկների այդ արարողության մեջ, որ մասնակցում էին երբեմն նաև ամուսնացած կանայք, միշտ չէ որ հիշատակվում էր նրա թագուհի լինելը։ Մենք չունենք թագուհու հատուկ գովքեր, մենք ունենք միայն թագավորին նվիրված նմանատիպ երգեր, բայց այն, որ ինքը ամբողջովին զգեստափոխվում էր եւ նրա դեմքին քող էր կախվում, որ նրան բերում էին բազմաթիվ նվերներ եւ շատ ազգագրական շրջաններում նույնիսկ մենք ունենք, որ այդ բոլոր նվերները պետք է նա կրեր իր վրայից, դա հաճախ ոսկեղեն էր լինում, նա հանդես էր գալիս իբրև աստվածուհի։ Շատ հետաքրքիր փաստ։ Հայկական ավանդական հարսանեկան ծիսաշարում երաժշտությունն այնքան կարևոր տեղ ունի, որ հարսանիքն առանց երաժշտության կարելի է ասել ոչինչ է։ Եթե ուսումնասիրենք մոտ 140 տարվա կտրվածքով տարբեր ժամանակներում գրանցված երաժշտական նյութը, ապա կհանգենք մի շատ հետաքրքիր փաստի, որ օրինակ թագավորագովքերի երաժշտական մտածողությունը ժամանակի եւ տարածության մեջ չի փոփոխվել։ Սա խոսում է ավանդական մտածողության մասին։ Այդպիսի նույնն են վիպական երգերը, վիպերգերեպիկական երգերը եւ այդպիսին են ավանդական հարսանեկան գովքերը։ Հարսանեկան երգերը, հարսի գովերքող երգերը կարող են փոփոխվել ի զարմանս։ Գալիս է ռեգիոնալ մտածողության դրսևորում, իսկ թագավորագովքերը բացառապես նույնն են, չի կարելի փոխել մտածողություն եւ կատարողները, գովերքողները իմացել են ինչպես են, որ լադային մտածողության մեջ են գովերքում եւ դրանք ամենահինն են, դրանք կարելի է վստահորեն ասել, որ հայկական ժողովրդական երգաստեղծության մտածողության կորիզներից մեկն է։ Յուրաքանչյուր տուն սկսվում էր որևէ սրբավայրի հիշատակությունից, օրինակ Սուրբ Էջմիածին արևտորն է կամ Սուրբ Սուքեսանքես Պահապանեն։ Նմանատիպ քառյակներ երգում էին յուրաքանչյուր մասնակցի կողմից եւ ամեն անգամ ծառը փոխանցվում էր մեկից մյուսը եւ ամեն մեկ իր օրհնանքը, իր այդ գովեստը ասում էր։ Ինչ էր իրենից ներկայացնում այս արարողությունը։ Ըստ էության հենց թագավոր կարգելու արարողություններ սա։ Նրան նստացնում էին թագավոր որպես այդպիսին, որպեսի դրանից հետո նրան ենթարկվեին եւ նրա խումբը նրան ամենտեղ ուղեկցեր եւ որպեսի նա դառնար մի տեսակ սրբազան այր։ Թագավորագովքերը երգում էին տղամարդիկ։ Մի ճանաչված, մի սիրված, մի քաղցր ջահել, բոյով, բուսով կանգնում էր փեսայի կողքին, ձեռքը կամ փեսայի ուսով գցած, կամ փեսայի գոտիկը գրկած, հայացքով դեպի փեսեն երգում էր ու անթա ձեռքով ցույց տալիս փեսային։ Այն որ երկը կա թագվորի մեր դուրս էլի, տես քեզ ինչ է երենք վերել, այդ թագվորի մերին որ դուրս էին կանչում, դուրս էր գալիս տանտիկինը, տանտկնապարը, այդ հենց արարողությունն էր, որտեղ ըստ Սրբուհի Լիսիցյանի հիմա տղայի մայրերը կզայրանան եւ ինձնից կհիասթափեն կամ կնեղանան, բայց ես չեմ ասել, դիք մի հատ մարդասամանցի է, Սրբուհի Լիսիցյանը հայ էթնոպարագիտության հիմնադիրը, այդ շարժումները, որով պարում են այդ կանայք, դրանք կոչում են օծաձև շարժումներ, օծաձև պարաքայլերով ձեռնապար է, հայերեն ճշգրիտ անվանում այդպես է, եւ դա բացարձակ կապ չունի այսօրվա հարսանիքներում տրճեկտոցների հետ, դա ծիսական պար էր, որը տանտիկնոջն էր վերաբերվում, եւ նույն Արուսակ Սահակյանի ղեկավարած հիմնադրած Նարոյի խմբում մի դեզիկ կար, Դեզդեմոնա, որը ինքը ջավախցի էր
Եվ այդ կինը մի քանի անգամ բեմում ներկայացրել է տան տկնապարը եւ շատ արինքնող, ծանր, այդպես եւ Էրզրումի շորերի փեշերն էլ հատակից էին եւ երբեմն տպավորություն էր, որ այդ կինը չի քայլում, այլ սահում է բեմով։ Տան տիկինը դիմավորում էր հարսուփեսին եւ հարսի նորամուտը ավետում, որ շեմը պիտի հատի։ Կեսօրը մի ձեռքում, աջ ձեռքում պահելով լավաշը, ձախ ձեռքում պահելով մեղրը, դիմավորում էր նորապսակներին։ Նա այնպիսի նրբությամբ պետք է պարեր եւ դիմավորեր, այնուհետեւ աջ ուսերին գցեր լավաշը եւ ներս ընդուներ, որպիսի որևէ չարք կամ որևէ անհաջողություն չդիպչեր նորապսակներին։ Այսինքն սա նաև յուրահատուկ զոհաբերություններ շեմին, ինչպես նաև բարեկեցություններ նշանակում նորապսակներին։ Եվ այդտեղ մի շատ կարևոր առաքելություն կար ներս մտնելուց, բաց այդ ափսե կոտրել եւ այլն։ Նախ Ախցխայում էրզրումցիների մոտ կաթիսեր հասկացողություն կար, այստեղ կիսուրը լավաշ է գցում, մեղր է կերակրում, բայց այնտեղ անպայման կաթիսեր էր, հարս իրավունք չուներ նստելու, մինչև իրեն չհրավիրեն եւ տանտիկինը պիտի ասեր նստի այստեղ եւ պիտի նվեր տար հարսին։ Դրանով ցույց տար իր դիրքը, ով է տան մեջ տիկինը։ Տարածաշրջաններ կան իհարկե պատմական Հայաստանի, ինչ վերաբերում է Վան Վասպուրական, ինչպես նաև Տարոնի տարածաշրջաններում Կառնոհայության մոտ ընդունված է եղել շուրջ պարով կատարել։ Իսկ տարածաշրջաններ կան, որտեղ այն կատարվել է պարզապես զուտ մենապարով։ Իսկ ինչ վերաբերում է Արցախ եւ Զանգեզուր տարածաշրջաններին, այդտեղ թագվորամոր պարը բնորոշ չի եղել։ Այդտեղ հետաքրքիր է, երբ որ հարսնացու եւ փեսացու մոտեցել են տան շեմին, սկեսորը դիմավորել է նրանց խնկարկումով, այսինքն խունկ է ծխեցրել նրանց առաջ եւ 3 պտույտ պարտադիր փեսացուի եւ հարսնացուի շուրջ պար է կատարել։ Ի բարօրություն եւ ի օրհնություն հարսնացուի եւ փեսացուի։ Ասում են, նորաստեղծ ընտանիքը պարտադիր պետք է դիմավորեր առաջին արևածագը, այլապես արևը կարող էր նեղանալ եւ նորաստեղծ այդ օջախը կարող էր ապագա չունենալ։ Հարսանիքի առավոտի մասին մերոնք պատմում են հետևյալը. դեռ արևը չծագած նվագածուները գալի բարձրանում են Փեսայի տան կտուր եւ սկսում էին սահարի նվագել, արևագալի կանչ էին տալի։ Ուրեմն սահարին կարող էր տևել կես ժամ, կարող էր տևել 40 րոպե, այնքան մինչև արևը ծագեր։ Մինչև արևի ծագելու պահը սահարի ձայնը չպիտի կտրվեր։ Երբ արդեն արևը ծագում էր եւ սահարիի երաժշտությունը փոխում էր բարեղանակի, նոր միայն այդ պահին ժողովուրդը դուրս էր գալի բակ ու սկսում էր գովընդ բռնել։ Հարսանիքի հաջորդ առավոտ արդեն առավոտյան արևագալին երկու կողմի մայրիկները, Հարսի եւ Փեսայի մայրիկները, երևի նաև Քավորկինը նրանց բարձրացնում էին մի բարձր բլուրի գագաթին կամ տան առաջ, կանգնեցնում էին Հարսին ու Փեսային, հերթով բոլոր կողմերը, երկրագնդի բոլոր կողմերը հերթով դեմքով շրջվում էին եւ մեծերը երգում էին բարեմաղթանքներ, դե մեջ միացնա կանգնել ես, խաս սանթարին դու հագեր ես, ենթադրենք բարով պսակդ վայելես, վերջը յուրաքանչյուր տուն ավարտվում էր բարով պսակդ վայելես տողերով։ Սա ինչ էր խորհրդանշում, որ նորապսակները ողջունում են արևին եւ երկրի բոլոր կողմերին եւ երկրի բոլոր կողմերից, բոլոր եկեղեցիներից, հայոց եկեղեցիներից նրանք բարեմաղթանք են ստանում։ Ամուսնանալով հարսանիքից հետո սկսվում է դրախտը, հենց այդ պահից սկսվում է պարտեզը, այ պարտեզի կառուցումը, որովհետև երկնային 3 խնձոր են գնում հեքիաթների վերջում, 3 խնձոր ընկավ երկնքից, մեկը ասողին, մեկը լսողին, մեկը ականջ ընողին։ Եվ հարսանիքի ամենագլխավոր խորհրդանիշներից մեկն էլ
հենց խնձորն էր։ Ու այդ խնձորը, որ ընկավ հարսանիքին, այ հարսի խնձորը չափազանց կարևոր էր, որովհետև դուք արդեն արժանանում եք այդ անմահական խնձորի համակարգին։ Ձեր ծառը գնում է դեպի անմահություն։ Վայելեք ձեր դրախտը, սիրելի ամուսիններ, եւ թող ձեր ընտանիքը լինի ամուր եւ առողջ։ Իսկ եթե նոր եք պատրաստվում ամուսնանալ, փորձեք հետևել հայկական ավանդական հարսանիքի բոլոր ծեսերին, քանի որ դրանք տիեզերական նշանակություն ունեն։ Տարվա բոլոր եղանակներին հրավիրում ենք ձեզ Գարիկի մոտ։ Հարմարավետ եւ շքեղ առանձնատաներ նախատեսված մինչև 20 հոգու համար։ Ստուգեք առաջիկա հասանելի օրերը այցելելով garikimod.com։ Տեղերն ամրագրեք նախապես։ Լիարժեք հանգիստ բնության գրկում։ Գարիկի մոտ արժանացեք արքայական հանգստի։